Եկեք շարունակենք լուծել վեկտորների գումարման եւ հանման վերաբերյալ խնդիրներ։ Ենթադրենք մեզ տրված է, որ a գումարած b-ն a գումարած b վեկտոր սա հավասար է c վեկտորի։ Ահա։ Ինչպես կարող ենք պատկերել այս հարաբերությունը։ Ենթադրենք մեր a վեկտորը։ Ահա։ Սա է։ Սա a վեկտորն է։ Եվ ունենք b վեկտոր։ Հիշում ենք, որ գումարման դեպքում մենք պետք է երկրորդ վեկտորի սկզնակետը համապատասխանեցնենք առաջին վեկտորի վերջնակետի հետ։ Այսինքն մեր երկրորդ վեկտորը b վեկտորը կսկսի այստեղից, ահա այստեղ, եւ ենթադրենք մեր երկրորդ վեկտորը ունի այսպիսի տեսք։ Սա b-ն է։ Ահա։ Վերջնական արդյունքը, վերջնական վեկտորի սկզնակետը կլինի առաջին վեկտորի սկզնակետը եւ կվերջանա երկրորդ վեկտորի վերջնակետում, այսինքն այստեղից այստեղ։ Ահա։ Սա կլինի c վեկտորը։ Ահա, սա c-ն է։ Արդյոք a գումարած b-ն նույնն է ինչ b գումարած a։ Գրենք b գումարած a։ Արդյոք մենք կստանանք նույն c վեկտորը։ Տեսնենք։ Եթե մենք ունենք b վեկտոր, որին պետք է գումարենք a վեկտորը, ենթադրենք մենք ցանկանում ենք, ահա, սկսել այստեղից։ Նկարենք նույն երկարությամբ եւ նույն ուղղությամբ b վեկտոր։ Ահա, սա b վեկտորն է։ Սրան պետք է գումարել a վեկտոր, այսինքն a վեկտորի սկզնակետը պետք է լինի b վեկտորի վերջնակետում, այստեղ։ Նկարենք նույն ուղղությամբ եւ նույն երկարությամբ։ Ահա, սա կլինի a վեկտորը եւ c վեկտորի սկզնակետը, տեսեք, կհամընկնի առաջին վեկտորի սկզնակետի հետ եւ նրա վերջնակետն է կհամընկնի երկրորդ վեկտորի վերջնակետի հետ։ Նշանակում է այս ենթադրությունը իսկապես ճիշտ է։ Ուրեմն երկու վեկտորների գումարման դեպքում նրանց հերթականությունը կարեւոր չէ։ a գումարած b-ն հավասար է c-ի եւ b գումարած a-ն նույնպես հավասար է c-ի։ Շատ լավ, եկեք հիմա հասկանանք, թե ինչ կստանանք, եթե a վեկտորից հանենք b վեկտորը։ Ենթադրենք, սա հավասար է d-ի։ Ահա։ Պատկերենք a վեկտորը։ Ենթադրենք, նրանք ունեն նույն երկարությունները, ինչ նախորդ օրինակում։ Ահա։ Սա a վեկտորն է, եւ սրանից պետք է հանենք b վեկտորը։ Սա նույնն է, ինչ a վեկտոր գումարած -b։ Նշանակում է, մենք սրան կգումարենք այս b վեկտորի հակառակը, հակադիրը։ Այսինքն այն կունենա նույն երկարությունը, սակայն հակառակ ուղղությունը։ 180 աստիճանով մենք կշրջենք այն։ B վեկտորը կլինի, ահա, սա։ Ահա, տեսեք, սա -B վեկտորն է, որը ունի նույն երկարությունը, ինչ առաջին օրինակի B վեկտորը, սակայն ունի հակառակ ուղղությունը։ Եվ D վեկտորի սկզնակետը կլինի առաջին վեկտորի սկզնակետում, իսկ վերջնակետն էլ երկրորդ վեկտորի վերջնակետում, ահա, այստեղ։ Սա եղավ d վեկտորը։ Ահա։ Եթե գումարման դեպքում վեկտորների հերթականությունը, հաջորդականությունը կարևոր չէ, ապա հանման դեպքում բնականաբար կարևոր է, թե ինչ հաջորդականությամբ ենք մենք հանում վեկտորները։ Ահա, այսքանը հասկացանք։ Հիմա եկեք տեսնենք, եթե մեզ տրված է նման մի գծագիր, կարող ենք սրանից դուրս բերել այն հավասարումը, ըստ որի կառուցվել է այդ գծագիրը։ Ենթադրենք, մեզ տրված է, ահա, այսպիսի իբան։ Սա a վեկտորն է։ Եկեք տարերը փոխենք։ Սա կլինի x վեկտորը։ Ահա, սա սկզնակետն է, իսկ սա վերջնակետն է։ Ունենք b վեկտոր կամ y վեկտոր, ահա։ Սա y վեկտորն է եւ ահա, սա էլ եւ սա էլ, ահա, z վեկտորն է։ Խորհուրդ են տալիս դադարեցնել տեսանյութը եւ փորձել ինքնուրույն դուրս բերել այն հավասարումը, ըստ որի կառուցվել է այս գծագիրը։ Շատ լավ, եկեք հիմա միասին փորձենք։ Այստեղ, ինչպես տեսնում եք, շատ հետաքրքիր մի գծագիր է ստացվել։ Այն անվերջ շարունակվում է, կարծես շրջանագից լինի։ Եթե մենք ենթադրենք, որ x վեկտորին գումարել ենք y վեկտորը, ապա պետք է ստանանք ոչ թե z վեկտորը, այլ z վեկտորի հակադիրը, այսինքն նույն երկարությամբ, բայց հակառակ ուղղությամբ։ Նշանակում է, ինչ որ բանաձև, ինչ որ հավասարում դուրս բերելու համար մեզ անհրաժեշտ է, որ սլաքը ուղղված լինի ոչ թե դեպի ցախ, այլ դեպի աջ։ Ահա, այսպես։ Եթե մենք ունենանք սա, ապա այստեղ կլինի ոչ թե z, այլ -z։ Ահա։
Եվ արդեն այս դեպքում մենք կարող ենք գրել, որ x վեկտորին գումարած y վեկտորը հավասար է մինուս z-ի։ Մինուս z, ահա։ Իսկ հակառակ դեպքում մենք որևէ հավասարում դուրս բերել չենք կարող։ Ահա, այսօր այսքանը։